Կովկասի մահմեդականների վարչության ղեկավար Շեյխուլ Իսլամ Ալաշաքյուր Փաշազադեն եկեղեցիների համաշխարհային խորհրդի նամակ է հղել, որում հայ ռաքելական եկեղեցու մեղադրել է մեջբերում մարդկանց բռնության մղելու, հայ ժողովրդին մինչև մահ պայքարելու կոչեր անելու, հայ ժողովրդի ապագան նոր վտանգների ու աղետների մեջ ներքաշելու մեջ։ Ադրբեջանցի հոգևորականը այդ նամակում կոչ է արել եկեղեցիների համաշխարհային խորհրդին չաջակցել հայ եկեղեցու մեջբերում սադրիչ ռևանշիստական քարոզչությանը, որը խախտում է փխրուն խաղաղության պայմանները մեջբերման ավարտը։ Անցած գիշեր Խարկովի վրա ռուսական ուժերի հարձակման հետևանքով զոհվել է 3 մարդ, հաղորդվում է ավելի քան 6 տասնյակ վիրավորի մասին Ուկրաինայի պաշտոնական աղբյուրների փոխանցմամբ ռուսական բանակը անօդաչու թռչող սարքերով թիրախավորել է Խարկովի շրջանների բազմահարկ շենքեր ու այլ քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Ռուսաստանն Ուկրաինային է վերադարձրել 1212 զոհված զինծառայողի դի։ Կիևն ու Մոսկվան անցած օրերին Ստամբուլում բանակցությունների ընթացքում պայմանավորվել էին վերադարձնել 6000 զոհված զինվորականի մարմիններ և ռազմագերիների փոխանակում իրականացնել, մինչև 3 գերիների փոխանակման 2 փուլ է տեղի ունեցել։ Իրանի պաշտպանության նախարար Ազիզ Նասիրզադեն հայտարարել է, որ եթե միջուկային բանակցությունները տապալվեն և ԱՄՆ-ի հետ հակամարտություն սկսվի, Իրանը կհարվածի տարածաշրջանում գտնվող ամերիկյան ռազմաբազաներին։ Հայտարարությունը հնչում է Իրանի և ԱՄՆ-ի միջուկային բանակցությունների 6-րդ փուլի նախաշեմին։ Այդ բանակցություններում Վաշինգտոնն Իրանից պահանջում է լիովին դադարեցնել ուրանի հարստացման բոլոր գործողությունները, ինչին Թեհրանն ընդդիմանում է։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Չինաստանի հետ համաձայնության են եկել։ Պեկինը ԱՄՆ-ին կմատակարարի հազվագյուտ մետաղներ որպես առևտրային համաձայնագրի մաս։ Սպիտակ տան ղեկավարը նշել է, որ համաձայնության շրջանակներում չինական ապրանքների համար ամերիկյան մաքսատուրքերը 145%-ից կնվազեն մինչև 55%, իսկ Չինաստանը իր 125% մաքսատուրքերը կդարձնի 10%։ Լոս Անջելեսի կենտրոնական հատվածում պարետային ժամ է սահմանվել, քաղաքային իշխանությունները հույս ունեն այս քայլով կառավարելի դարձնել անօրինական ներգաղթյալներին հայտնաբերելու լայնածավալ ռեյդերի դեմ բողոքի ցույցերը, որ անցյալ օրերին վերածվել էին անկարգությունների։ Լոս Անջելեսի քաղաքապետ Կարեն Բասը հայտարարել է, որ պարետային ժամը կնպաստի բնակիչների անվտանգության ապահովմանն ու վերջին օրերին տեղի ունեցած գիշերային բռնության թալանի դեպքերի կանխմանը։